հաստատված հուլիսի 1-ին ծառայության արդյունքում կազմվել է 2827 արձանագրություն։ Երևան քաղաքում 1198, մարզերում 1629, որից 2301-ը հետիոտնի կողմից դիմակ չկրելու, 70-ը անձը հաստատող փաստաթղթի բացակայության, 10-ը տաքսի ավտոմեքենայի վարորդների կամ ուղևորների կողմից դիմակ չկրելու, 442-ը միջև 7 տեղ ունեցող մարդատար ավտոմեքենաների ուղևորների և վարորդների կողմից դիմակ չկրելու, 3-ը տնտեսական գործունեության իրականացնող սուբյեկտների կողմից խախտումներ թույլ տալու և 1 ինքնամեկուսացման կանոնների խախտելու համար։ Շնորհակալություն։